իհարկե ոչ։ Այդ դեպքում ինչու մյուսները մտան։ Ես չգիտեմ ով է մտել, ով չի մտել։ Ես ասում եմ, ինձ համար գերխնդիրը հետևյալն է, որ այն մարդիկ, որոնք որ հայ առաքելական եկեղեցին այսինքն իրանց վարքագիծը սրբապղծություն է հայ առաքելական եկեղեցու նկատմամբ այդ եկեղեցու գրած կանոնագրքով, իրանք ոչ միայն եկեղեցական չեն կարող լինել, այլ իրանք պետք է գնան եւ աշխարհիկ կյանքով ապրեն, ինչը շատ նորմալ է, աշխարհիկ մարդիկ կարող են աշխարհիկ կյանքով ապրել եւ այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում եւ ընդհակառակը ես օրինակ զարմանում եւ ամոթ եմ ամաչում, որ նույնիսկ կա մարդ, որը տես նորմալ է վերաբերվում դրան, էլ այսինքն դա այնպես նորմալ բան է, հա, կներեք։ Իրոք նորմալ բան եք դուք համարում։ Մենք ձեզ ենք հարցնում, ձեզ համար նորմալ է, որ կարգալուծման Եկեղեցին էլ պառակտեցինք սևերի, սպիտակների, սենց պառակտելով ուր ենք գնում։ Եկեղեցու ղեկավարությունը, այս հիմա հերթով տամ հարցեր։ Օրինակ կարող է ունենալ օրինակ մի քանի երեխա։ Ես եմ Ես արքեպիսկոպոսը կամ կաթողիկոսը կամ Նիկոլ Փաշինյանը։ Չէ, ես հարց եմ տալիս։ Կարող է ունենալ մի քանի երեխա։ Ես եմ ձեզ հարցեր տալիս։ Հիմա ես եմ հարցեր տվողը։ Եկեղեցին էլ բաժանեցիք սևերի, սպիտակների, սևերի, սենց պառակտելով ուր ենք գնում։ Ասում եմ իմ հարցին կպատասխանեք։ Դուք որ իմացաք կաթողիկոսը դրժել է ուխտը։ Ինչու՞ Շնորհակալ եմ, որ արձանագրել։ Ինչու մինչ այդ չէիք, որ դուք իմացաք, ես չես Ես մինչ այդ չգիտեի։ Չգիտեք։ Նիկոլ Փաշինյանը ասեց, նոր իմացաք, այդ ժամանակ որոշեցիք։ Այո, որտեղից պետք է իմանայի։ Լավ, սենց պառակտելով ուր ենք գնալու, Այսինքն եկեղեցին բաժանել եք սևերի, սպիտակների, հավատացյալների, ոչ հավատացյալների։ Կներեք, ով է պառակտում եկեղեցին։ Եկեղեցին պառակտում է այն մարդը, ով որ կներեք, էլի բանը պետքա ուխտադրժության բոլոր այդ բաները, մակարդակները հնարավոր եւ անհնար խախտել է ու պղծել է, այդ մարդն է եկեղեցին պառակտում, այդ մարդն է ժողովրդին եկեղեցից հեռացնում, թե մենք որ ընդհակառակ ասում ենք այդպեսին չպիտի լինի մեր եկեղեցին։ Հետո էլ ուրիշ անգամները գիտեք, ասում եք բան է, այ բան, այլ եկեղեցական ճյուղերը զարգանում են, մարդիկ են իրենց մեջ ներգրավում եւ այլն եւ այլն։ Իսկ կարող է այդ պատճառները տես բաների մեջ, իսկ կարող է այս գործողությունն է, որ հենց պիտի բերի եկեղեցու մաքրման եւ մեր ժողովրդին բերի եկեղեցի, որովհետեւ կան բաներ, տենց տաբուներ կան, չէ, չխոսելու մասին։ Մենք ինչ որ բաների մասին չենք խոսում, որովհետեւ չի կարելի, ամոթ է, որ եւ այլն եւ այլն եւ այլն, բայց որոնց արդյունքում մենք այդ ինստիտուտները պղծում ենք, փչացնում ենք ու հետո էլ տենց բաներ ենք, ճոռոմաբանություններով ենք զբաղվում, ներողություն եմ խնդրում, էլի ասում ենք, այ ես օրինակ, այս մեր ժողովուրդը հեռացել է եկեղեցուց։ Կներեք, բա ժողովուրդը ոնց չհեռանա այն մարդկանցից, այդ եկեղեցուց չի հեռացել, այդ մարդկանցից է հեռացել, որոնք որ սրբապղծություններ են անում։ Այսինքն, այստեղ խնդիրն է անում, որ եթե եկեղեցուց չի հեռացել, բայց եթե եկեղեցում սրբապղծության մարդիկ են, ապա բնականաբար ժողովրդի եւ եկեղեցու կապի մեջ մի տեսակ ստացվում է անդունդ, ստացվում է ինչ-որ պատնեշ, որը պետք է լուծել։ Նիկոլ Փաշինյանն է արդար թե Աստված։ Անկեղծ հարց եմ տալիս ես, պարոն Պապյան։ Ես փիլիսոփայական հարցերի չեմ պատասխանում եւ սա այդ տեղը չի, եւ արդարության մասին մեր պատկերացումները կարող են տարբեր լինել եւ ես կարող եմ ասել, որ երկու դեպքում էլ ես մի դեպքում տեսել եմ մարդու արդարություն, մեկ այլ դեպքում բնականաբար աստվածային արդարություն եւ այստեղ ես ասում եմ, տեսել եք այդ մարդու եւ տեսել եք Աստծո, ով է ամենաարդարը, Աստված թե Այդպիսի հարցեր չի կարելի տալ։ Ես ասում եմ, որ արդարության ընկալումները մեզանից յուրաքանչյուրի մեջ կարող են բնականաբար տարբեր լինել, բայց որպես անձ, որպես մարդ, նյութական էակ, ես կարող եմ ասել, որ վարչապետի հետ իմ աշխատանքային փորձառությամբ ինքը շատ արդար մարդ է, բայց աստվածային արդարությունը դա լրիվ ուրիշ մակարդակի եւ դա լրիվ ուրիշ խոսակցության մասին է։ Ներողություն, դուք նոր, չէ, դեմքով տեսախցիկներ էլ։ Դուք նշեցիք, որ եկեղեցական օրենքներին այդքան էլ լավ չեք տիրապետում, այնքանով, որքանով։ Ահա։ Մենք այստեղ հավաքված քաղաքացիներից, երբ փորձում ենք հարցազրույց վերցնել, գրեթե բոլորը նույնն են ասում, այնքանով, որքանով են տեղյակ։ Այս կոնտեքստում դուք ճիշտ եք, նորմալ եք համարում բարոյալքել, բարոյազրկել մեր հոգևոր Կներեք, հիմա մեր հոգևոր արժեքները բարոյալքում են այն մարդիկ, որոնք որ չպետք է ունենային երեխաներ, բայց ունեն, որոնք որ չպետք է բարձրաստիճան հոգևորականները չպետք է հետապնդեին ընդհանրենք տղա երեխաներին եւ որոշակի ոտնձգություններ անեին, ինչպես հայտնի հոլովակում, որով որ եւ որևէ մեկը չասեց այդպիսի բան չկա, չպետք է օրինակ իրանց հարազատների հետ սեռական, կներեք, իրանց հարազատների հետ սեռական հարաբերությունների մեջ ունենալ։ Հիմա ես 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 հիմա ես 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 հիմա ասում եմ, ես էլ եմ դատապարտում, ես ասում եմ, այդպիսի բաներ անող մարդիկ, այդպիսի բաներ անող մարդիկ, ուրեմն իրենք մեր ժողովրդին հեռացնում են եկեղեցուց, որը ամենամեծ վատությունն է, որը հնարավոր էր Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի եւ հայ առաքելական եկեղեցուն տալ։ Ստեղ, գիտեք, ես ուղղակի չգիտեմ, դուք ոնց եք այդ ձեր մեջ ուժ գտնում այդ հարցերը մեզ տալու, որովհետև ուղղակի ամոթ է, էլի, այսինքն այն հակառակ, չէ, հակառակ այդ բանը, էլի, այդ հակափաստարկները, որ փորձում եք գտնել, ուղղակի հակառակ կողմում այնքան, այսինքն դուք հիմա սրբապղծությունը փորձում եք բերել եկեղեցու փրկության հետ, դնել մի բանի մեջ, ընկալումներ են, ձեզ երևի թվում է, որ մենք հարց ենք տալիս, մենք ինչ որ մեկի կողմնակիցն ենք կամ պաշտպանում ենք, մենք մարդիկ ենք, ովքեր հանրության ձայնն են բարձրաձայնում, եւ մենք պարտավոր ենք ձեզ հարցեր տալ, որոնք նաեւ ձեզ հաճելի չեն։ Ձայնը ուղղակի ամոթ է, ժողովուրդ, ամոթ է։ Դուք հիմա լռեցնում եք մամուլի ձայնը, ինչպես նաեւ ժողովրդի ձայնը։ Նախորդ կիրակի օրը Նիկոլ Փաշինյանի անվտանգության բնավ, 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 պարոն Պապոյան, ես բնավ չեմ ջղայնանում, դուք մի փորձեք հիմա իրավիճակ ստեղծել, որ ես ջղայնացած եմ, ես շատ բարությամբ լցված այստեղ կանգնած եմ, որ Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցը քաղաքացուն լռեցնելով դուրս հանեց եկեղեցուց, դա էր ժողովրդավարությունը կամ դա է ճիշտ ձևը։ Գիտեք, ժողովրդավարությունը մի բան է, երբ որ օրինակ հավաքվում է պայմանական 2000 հոգի, մի հոգի չի կարող 2000 հոգու իրավունքները խանգարել։ Ժողովրդավարությունը հենց դա է։ Ժողովրդավարությունը շատ կոնկրետ գործիքներ ունի, որոնցով կարող է իրեն պաշտպանել։ Օրինակ, աշխարհում ամենաժողովրդավարական երկրները, ասենք, ենթադրենք Ֆրանսիա, Գերմանիա, Միացյալ Նահանգներ, Շվեդիա, դուք կարող եք ինչ ուզեք անեք։ Որևէ մեկը, որևէ շվեդ կարող է։ Բայց այնտեղ քաղաքացու բերանը փակելով հանում են եկեղեցուց։ Ասում եմ, այնտեղ, որտեղ որ 2000 հոգի եւ մեկ հոգի է, եւ մեկ հոգին 2000 հոգու իրավունքները խախտում է, ժողովրդավարություն հենց դրանով է ժողովրդավարություն, որ հիմա մի այսպիսի իրավիճակ մի մեկը, մի խանգարեք, մի խանգարեք, մի խանգարեք, մի ջղայնացեք, հանգիստ, հանգիստ։ Երբ որ պարոն Պապոյան, քաղաքացին կարծիքը հայտնում է, դա մի լռեցրեք, ազատ խոսքը թողեք խոսեմ հիմա։ Խոսեք։ Բա ես ոնց կարող եմ լռել, որ փորձում եք մի լռեցրեք, ազատ խոսքը, ազատ խոսքը, Մարի ջան, չեք թողում, որ ես խոսեմ, դուք դրանով փորձում եք, Խոսեք, պարոն Պապոյան, խոսեք։ Ես ասում եմ, այնտեղ, որտեղ կա 2000 հոգու իրավունք եւ կա մեկ հոգի, բոլոր ժողովրդավարական երկրներում որևէ մեկ հոգի չի կարող 2000 հոգու իրավունքը խախտել։ Դա բացառվում է, այդպիսի բան գոյություն չունի։ Այսինքն մեկ հոգին 10 հոգին։ Չէ, ասում եմ 2001։ Դա ինչպես նախորդ շաբաթ ա եղել։ Նախորդ շաբաթ մեր շատ սիրելի մեկ քաղաքացի փորձում էր խանգարել եկեղեցու մեջ, որպեսզի 2000 հոգի պատարագ լսեն։ Ես հիմա մեր սիրելի լրագրողներին բացատրում եմ, ես հիմա մեր սիրելի լրագրողներին բացատրում եմ, որ Նորվեգիայում, Շվեդիայում, Դանիայում, Իսլանդիայում, որևէ այլ եւ Հայաստանում, այդպիսի ժողովրդավարական երկրներում այդպիսի բաներ թույլ չի կարող տալ ժողովրդավարությունը, որ մեկ հոգին 2000 հոգու իրավունքը ոտնահարի։ Այ դա հենց ոտնահարեց, դա կոչվում է արդեն ավտորիտարիզմ։ Մի այսպիսի իրավիճակ է, եթե օրինակ պայմանական դուք գնաք մի տեղ, էլի եկեղեցու բակ, հավաքված լինեն հակառակ ձեզ դեմ քաղաքացիներ եւ թույլ չտան մտնեք։ Դա ժողովրդավարություն է, թե ոչ։ Դա ժողովրդավարություն չի, բայց եթե ես սկսեմ օրինակ գոռգռալ եւ խանգարել այդ 2000 հոգու իրավունքը, ասենք պատարագ լսելու, դա արդեն եւ դա չկանխարգելվի, դա կլինի, որ ես, դա կլինի ավտորիտարիզմ, որ ես ավելի ուժեղ եմ, քան 2000-ը, ինչը անթույլատրելի է։ Եվ մի ճշտող հարց է, դուք որերորդ անգամ եք Օհանավանում։ Օհանավանում շատ-շատ եմ եղել։ Ես Օհանավանը սա իմ հարազատ մարզն է, երևի 100 եւ ավել անգամ, եթե Օհանավանում։ Ինչու եմ հարցնում, քանի որ դուք զբաղեցնում եք էկոնոմիկայի նախարարն եք դուք, եւ այստեղ ձեր այցը նախորդ կիրակի օրը որ եկել եք, քաղաքացիների մոտ հարց էր առաջացնում, ասում են մենք այսօր խնդիրներ ունենք, տնտեսական մասով եմ հարցը սղում, հա, սակայն այդ խնդիրների համար ասում են մարզում էկոնոմիկայի նախարար չենք տեսել։ Խոսքը խնձորի արտահանման է վերաբերում։ Հարցազրույցները կան, ներողություն, դե հիմա մի վայրկյան, մի վայրկյան։ Այդ հարցազրույցներն են կան, մարդիկ դժգոհ, ասում են չենք կարող։ Օհանավան որպես նախարար եղել եմ մայիսի վերջին, հունիսի սկզբին, կարկուտի հետ կապված խնդիր էր եղել, սեպտեմբերի վերջին էլ փոխհատուցումը եկել եմ, խոստացել եմ, որ կլուծեմ հարցը, սեպտեմբերի վերջին էլ փոխհատուցումը տվել ենք, լուծել եմ հարցը, ուրեմն մյուս հարցը արտահանման հետ է կապված, արտահանման հարցն էլ կլուծենք, այդպիսի հարց չկա, այդպիսի հարց չկա, ես մեր ժողովրդի հետ իհարկե կա, իհարկե կա, իհարկե, չէ, իհարկե կա այդպիսի հարց, ասում եմ, չկա հարց, որ չեմ լուծում։ Գայք հուլիսին ասեիք, կասեր Պապոյանը կարկուտի հարցը չի լուծել, սեպտեմբերին լուծել, այսինքն չկա հարց, որ չենք լուծում։ Հարցերը կարող են առավոտը բարձրացնել, իրիկունը լուծվեն։ Փոքր մասը այո, մեծ մասը դրա համար Արևշատի կարկուտի հետևանքով այնտեղ էլ էիք եղել, ինչպես նաև Աղցկում։ Փոխհատուցել են։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Շնորհակալություն։